Մինչև այս ալբոմը ինքը չի եղել հայտնի, որովհետև հիմնականում ինքը թողարկում էր mixtape ալբոմներ, որտեղ որ ինքը վերցնում էր հայտնի երգերի բիթեր ու դրանց վրա կարդում էր, ու ընթացքում սկսում է ժողովրդին դուր գալ այդ երգերը, բայց անընդհատ իրանից պահանջում են, թե երբես դու քո անհատական ալբոմը թողարկելու, ու 2008 թվականին Lil Wayne-ը թողարկում է Mr. Carter 3 ալբոմը. Այսօր խոսալու ենք Lil Wayne-ի Mr. Carter 3 լեգենդար ալբոմից. Այդ ընթացքում, երբ որ Lil Wayne-ը թողարկում է այս ալբոմը, հիմնականում ռեպերները ու այդ mixtape ալբոմներ հանող ռեպերները, իրենք թողարկում են, ասենց ոնց որ գործարան լինեն, անթատ տենց թողարկում են ալբոմներ, mixtape ալբոմների մասին է խոսքը, որոնք որ վաճառվում են տենց 30 եվրոյով, 40 եվրոյով, ինչ եվրոյով, դոլար է եղել, դոլարով, հա, ու Lil Wayne-ը, երբ որ թողարկում է այս ալբոմը, ինքը առաջին շաբաթում ունենում է 1 միլիոն վաճարկ, ու 6 շաբաթ այս ալբոմը չիջել Billboard-ի 100 top 100 ալբոմների մեջ, միշտ եղել է առաջին տեղում 6 շաբաթ։ Ու ալբոմը սկսվում է Mr. Carter երգով, որը ֆիթա Jay-Z-ի հետ, որովհետև իրանց երկուսի ազգանունն էլ Carter-ը։ Ու երգը սկսվում է Lil Wayne-ի այդպես հարցու պատասխանով, այսինքն ինքը իր այդ հարցու պատասխանը անում ու հարցնում է. Hey Mr. Carter, ասա մեզ որտեղ ես եղել դու, որովհետև ես փնտրել եմ քեզ, հարցրել եմ քո մասին, թե որտեղ ես եղել դու։ Հուսա հրաշալի սկիզբ ալբոմը սկսելու համար, ու ես ամեն ինչին հետո միանում եմ Jay-Z-ին ու Lil Wayne-ին ասում եմ, հիմա եկել է քո ժամանակը, իսկ դրան Lil Wayne-ը պատասխանում է այսպես. Այո, հիմա իմ ժամանակն է, ես այլևս չեմ լինելու փափուկ մարդ, լինելու եմ ավելի կոպիտ, ես լինելու եմ ավելի բարձր ստատուսում, մյուս անգամ որ թվարկեք Թուփակի, Biggie-ի կամ Jay-Z-ի անունները, չմոռանաք Wayne-ի մասին։ Մենք այս երգից հասկանում ենք, թե ինչ մեծ ամբիցիաներով է սկսել Lil Wayne-ը այս ալբոմը, ու վստահեմ ստացվել է իր մոտ, իսկ դրա պատասխանը, դրա ապացույցը հաջորդ երգնավորի մասին կխոսեմ, դա համաշխարհային հիթ դարձած Lollipop երգնա, որը որ միջև այսօր բոլորս լսում ենք, իր ֆենոմենը չգիտեմ ինչու մականում, ինքը հասարակ կլուբային բիթ է, որտեղ որ Lil Wayne-ը խոսում է այտենց Lollipop-ի մասին, ու համեմատում է տարբեր բաների հետ, ինչ որ եթե այն ինչի երկը տենց առանձնահատուկ ինչ որ տենց լուրջ իմաստ չունի կամ ինչ որ տենց լուրջ ասելիք չունի, եւ այն դրա պատճառով էլ ինքը դարել է շատ տենց համաշխարհայինիտ, ու միջև այսօր ասի որ բոլորը լսում են, ու ասեմ որ ինձ թվում է որ բոլոր երկիշներն էլ, բոլոր չինեմ հիփ-հոփ երկիշներ, R&B երկիշներ կլինեն, իրենք ոնե երազում են այսպիսի մի հատ երգ ունենան, որ չգիտեմ արդեն քանի տարի անց է, 16 տարի անցել է, ու միջև հիմա այս երգը պոպուլյար է, բոլորը լսում են, իսկ ես երգի մասին առանձնատու ոչինչ չկա ասելու, պարզապես հենց լավ։ Իսկ հաջորդ երգը էլի համաշխարհային հիթ դարձած երգ է, որտեղ այս ալբոմում չկա երգ, որը որ հիթ չի դարձել, այդ Ամիլի երգն է։ Էլի ես երկը այդպես տենց առանձնատուկ ինչ որ պատմություն չունի կամ ինչ որ խորի իմաստ չունի, ուղղակի իր հանճարեղությունը կայանում է նրանում, որ Lil Wayne-ը մի հատ նոր քայլ արեց հիփ-հոփում, այսինքն տեսեք, այս երկը չունի կրկներք, դա արդեն ոնց որ մի քիչ տարբերվում է հասարակ մնացած բոլոր երգերից, որոնք մենք լսել ենք, ու այստեղ այդ բարի լուպը, այդ ամելի այդ լուպը մենք 3 րոպե անընդհատ լսում ենք, այդ ու այնտեղ Lil Wayne-ը ցույց է տալիս իր կարդալու տեխնիկան, այսինքն ինք այդ երգի մեջ մենք ամեն կուպլետից հետո տեսնում ենք, թե ոնց է Lil Wayne-ը իր այդպես այդ բանը ռեպի լեզով ասած իր ֆլոն փոխում, այսինքն այդ իր մաստեր կլաս անում, ինչի շնորհիվ այդ երգը էլի մենք մինչև այսօր լսում ենք, այդ երգի ֆենոմենը հենց դրանում է կայանում, ու ասեմ որ այս երգի մոտիվներով թե Jay-Z-ին, թե Kendrick Lamar-ը, թե չգիտեմ այնտեղ Drake-ը, բան բոլորը այս երգի մոտիվներով հետո երգեր են թողարկել, նա Kendrick-ի S4 երգը, ինքը հենց մարդ երգունի Kendrick-ը, հենց այս երգի մոտիվներով արա Jay-Z-ն էլ արա, ոչմ այս երգը դրանով է ֆենոմենալ, ինքը ինչ որ մատ նոր բան է բերել այս ասպարեզ, ու ստացվել է, ու շատ լավ է ստացվել, ինձ թվում է դուք եք իմ այդ համաձայն։
Ու ասեմ, որ այս երգի տեսահոլովակը հենց նկարահանվել է Գետմանի երգի տեսահոլովակի բեքսթեջում, որը որ Ֆիթա Թիփենի հետ, ու ոնց որ այս տեսահոլովակը վերջանում է, ամիլի տեսահոլովակը վերջանում է, սկսում է Գետմանի երգը, ու ալբումը լինել էս երգերը իրար հաջորդում։ Այսքանն էլ ամիլիի մասին։ Իսկ հիմա խոսեմ ալբոմի մի քիչ ավելի տենց լուրջ երգի մասին, որը որ ունի պատմություն, որը որ ունի շատ լուրջ տենց խորոցավ։ Խոսքը գնում է Tie My Hands երգի մասին։ Այս երգը պատմում է, երբ որ Նյու Օրլեանում, Ամերիկայում, Նյու Օրլեան քաղաքում լինում է փոթորիկ, որը որ Ամերիկայի պատմության ամենահզոր, ամենաուժեղ ու ամենաավերիչ փոթորիկներից մեկն է, որտեղ որ քաղաքի 80% անցնում է ջրի տակ, մոտ 20,000 մարդ է մահանում, սովա սկսում քաղաքում, բայց ստեմ այդ կարևոր փաստ կա, կառավարությունը, պետությունը իմացել է դրա մասին, բայց ոչինչ չի արել։ Ու այս ամեն ինչին քանին է շատ լավ արձագանքել, ասել է Ջորջ Բուշը իմացել է այս ամեն ինչի մասին, սակայն չի արձագանքել, որտեղ ինքը չի սիրում Սևերին։ Ու ասեմ, որ Lil Wayne-ը ծնունդով Նյու Օրլեանից է, ու այս թեմայի վերաբերյալ ինքը թողարկել է այս ալբոմում Tie My Hands երգը, որտեղ մենք լսում ենք այս տողերը։ Ես թակում եմ դուռը։ Այս տան մեջ ոչ մի հույս այլևս չկա։ Նրա այդ մեկտեղ գնացել են նաև հույսն ու ճակատագիրը։ Մի հարցրա ինձ, թե ինչ այն չէ, այլ հարցրու, թե ինչ պետք էր ճիշտ անել։ Ես քեզ կասեմ, թե ինչ բանա կյանքը։ Միթե դու չգիտեր, որ ես ամեն ինչ կորցրել եմ։ Մենակ ես չեմ այս վիճակում, իմ ամբողջ քաղաքը ջրի տակ է։ Ոմանք մինչև հիմա դեռ լողում են ու խորտակվում, ու այս քանից հետո նրանք զարմանում են, թե ինչի են Սևերը քվյարկում հանուն իրենց մարդկանց օգտին, որովհետև ձեր նախագահը շարունակում է զբաղվել հիմարությամբ։ Նրանք խլեցին ֆուտբոլի, բասկետբոլի թիմը, միայն ես եմ մնացել, ով պետք է հանդես գա Նյու Օրլեանի անունից։ Այս տողերը ալբոմի ամենաազդեցիկ տողերն են, որովհետև մենք այստեղ տեսնում ենք լրիվ ուրիշ Lil Wayne-ն, հումորով, տենց ուրախ Lil Wayne-ը չի, նշեցի օրինակ Ամելին ու Lollipop երգերի մասին, սա լրիվ ուրիշ Lil Wayne-ն է, ու իսկական ֆանատները Lil Wayne-ի հենց իրան այսպես էլ սիրում են, այսինքն Lil Wayne-ի այդ հենց այդ թաքնված կողմը, որ կա իրա մեջ այդ ցավը, որ այս ալբոմի այդ քիչ երգերից, որ տենց ինքը սկսում է անկեղծանալ մեր այդ խոսալ իրա ցավի մասին, հենց այդ երգերն է, ու իսկական ֆանատները կհասկանան ինչի մասին եմ խոսում, որտեղ միշտ սովոր են Lil Wayne-ին տեսնել, հենց արդեն նշեցի ինչ վիճակներում։ Հիմա փորձեմ խոսալ ընդհանուր ալբոմի մասին, որտեղ այտենց առանձնատուկ էլ երգեր չկան, որոնց կարելի անդրադառնալ։ Իրանք ասեմ, որ Lil Wayne-ը մեզ տվել է այս ալբոմում քանի երգա, չեմ հիշում քանի երգա, այդքան հիթ, այսինքն ինքը մի հատ նոր ոնց որ ընդհանրաց ասել new school, ինքը դրել է դրա հիմքը ու եղել է ոնց որ դրա ամենավերևում, ու միջև այսօր մնացել ենք այդ ամենավերևում, որտեղ իր ոչ թե բիթերն են այսօրվա այդ new school-ի, ոնց որ մենք սովոր ենք այդ բիթերը, որ անընդհատ լսում ենք, այդ դրանք չեն, այսինքն այս ալբոմում մենք տարբեր տեսակի երաժշտություններ ենք լսում, այսինքն այնտեղ ինքը երգունի Dirk Carter երգնա, որը ջազ նվագախմբի հետ է, այնտեղ կա գիտարը, հենց այս Tie My Hands երգը, որը որ տենց հրաշալի, տենց ռոմանտիկ ինչ-որ վիճակ են ստացել գիտարով, նույն դա արդեն խոսեցի, ամիլի լուփի մասին, դիսկո, Lollipop, այսինքն ինքը մեզ մի հատ սենց մի հատ հավաքածու է տվել, որը որ մինչև այսօր ծառայում է բոլորին որպես օրինակ, ու ամեն մեկը հասցնում է օգտվել դրանից ու ստեղծել իր երգը, իր երաժշտությունը, այսինքն ինքը մի հատ մեծ ոնց ասեմ այդ բառը, մեծ ժառանգություն է թողել, որ միջև այսօր օգտվում է մարդիկ, ու իր կարդալու ձևը, որ ասում են new school եւ այլն եւ այլն, որ ինքը չի իմացել, որ այդ անում, բայց ստացվել է հետո, որ տենց են անվան այդ ամեն ինչ, իր կարդալու ձևը, իր տեքստերի թեմաները եւ այլն եւ այլն, իր այդ հումորով լինելը, այդ ամեն ինչը առանձնացել է այդ ժամանակ ու դարելա հիմք, էլի որ այսօր շատ արտիստներ օգտվում են դրանից, այնքան այդքանով այս ալբոմը, այդքանով ինքը չեմ վախենա այդ բառից, էլ ասեմ կլասիկա է, այսինքն նորօրյա կլասիկան է ինքը, ինքը հիմքն է եղել, այն ինչ որ մենք այսօր լսում ենք, այսինքն Lil Wayne-ը այդ մարդն է, ու այս այդ ալբոմն է, ու շատ հրաշալի է այս ամեն ինչին արձագանքել է Kanye West-ը, ես մոռացա ասեմ, թե ովքեր են եղել այս ալբոմի պրոդյուսերները, Kanye West-ը ու Swizz Beatz-ը, վստահ եմ, որ իրենց ճանաչում եք ու գիտեք իրենց կատարած ինչ երաժիշներ են իրենք, ինչ գործունեություն են կատարում, մանավանդ Kanye West, այսինքն Kanye West-ը եղել է այս ալբոմի պրոդյուսեր, ոնց կար էս ալբոմը վատը լինել, պլյուս Lil Wayne-ի տենց տաղանդավոր լինելը, ու այս ամեն ինչին շատ հրաշալի ձևակերպում է տվել Kanye West-ը,
ինչով էլ ամփոփենք այսօրվա հաղորդումը, այսօրվա ալբոմը։ I want everybody to stand up for Little Wayne, my brother. Shout out Mac Main. Little Wayne, make some noise. Little Wayne is hip hop. Խոնարհվում եմ իսկական հիփ-հոփի լեգենդի առաջ, Lil Wayne-ը աստվածա։ Ես կարծում եմ Lil Wayne-ը առաջին համարն է այս գործում։ Փոքր հավելում անեմ, ասեմ, որ Carter 3 ալբոմից հետո թողարկում է Carter 4 ու Carter 5 ալբոմները, իսկ Carter 5 ալբոմի թողարկելը դա շատ մեծ ու դժվար պատմություն է Lil Wayne-ի համար, երբ որ ինքը միանում է Birdman անունով մի ռեպեր կա, իրանք միացնում են իրանց լեյբլները, Cash Money-ն ու Young Money լեյբլները իրանք միացնում են իրար ու Carter 5 ալբոմը ձայնագրվում է այնտեղ։ Իսկ այդ ընթացքում Lil Wayne-ը վիճաբանում է Birdman-ի հետ ու ինքը ոնց որ դուրս է գալիս այդ լեյբլից ու ալբոմը, Carter 5 ալբոմը մնում է այնտեղ ու չեմ հիշում քանի տարի, բայց երկար տարիներ այդ ալբոմը մնում է ստուդիայում, բայց ինքը պատրաստ է եղել այդ ալբոմը ամեն վարկեն կարող են թողարկել, բայց չեն տալիս այդ ալբոմը Lil Wayne-ին ու միայն 2018 թվականին Lil Wayne-ին հաջողվում է այդ ալբոմը թողարկել ու ալբոմը սկսվում է Lil Wayne-ի մամայի խոսքերով, որտեղ որ ինքը տենց չգիտեմ ոքի շնչող ու տենց աղոթներա կարդում իր տղայի համար ու ասում է, որ հավատում է քեզ, ես սպասում եմ այս ալբոմին, դու հաջողելու ես տղաս, ու մենք լսում ենք այդ ալբոմը, հասկանում ենք, թե ինչ ֆանտաստիկ ալբոմ ենք մենք բաց թողել ու չենք լսում այսքան տարիներ, բայց վերջիվերջո լսեցիք, իսկ այդ ալբոմից ձեզ խորհուրդ կտամ, լսեք Kendrick Lamar-ի այդ Mona Lisa-ի երգը, այդտեղ Kendrick Lamar-ը շատ շատ երեխայա, բայց հանճարեղ այլի ոնց որ միշտ տենց կարդում, որ լսեք, ճիշտ հաստատ կփշակաղվեք, ձեր ամենասեծ երգերից կդառնա այդ երգը, ինքը հիփ-հոփի պատմության ամենա լավ սթորիթելինգ, այսինքն երկրից մեկն է, որտեղ որ Lil Wayne-ն ու Kendrick Lamar-ը մտա աղջկա մասին պատմություն են պատում ու իրան համեմատում են Mona Lisa-ի հետ։ Այսօր խոսացինք Lil Wayne-ի Mr. Carter 3 ու Mitchell Mr. Carter 5 ալբոմներից, լեգենդար կլասիկ ալբոմի մասին խոսացինք։ Խոր կտամ, էլի լսեք այս ալբոմները։ Շնորհակալություն, որ մեզ նայում եք, մեզ դիտում եք։ Եթե դուք էլ ունեք ձեր առաջարկող ալբոմները, կարող եք կոմենտներում գրել, մենք կկարդանք ու կփորձենք ձեր խորհուրդը վերցնել ու նկարել։ Շնորհակալություն, հաջողություն։